Աշխարին բարի լուրը պատմելու Եվ թող աշխարը ցնցա երկով ցնցա Մեծ բրդության հույսով ցնցա Շնորհավոր ծնունդը Տեր Հիսուս Հնչեցնենք զանգեր տանձեզ բարի լուր Տեսեք կանչում եք շնորհավոր Դու ես միայն թագավոր Եկել ենք այսօր Տիրոջը պարտալու Եվ ողջ աշխարին իր մեծ սերը պատմելու Եկեք, բացենք մեր սրտեր, կարոտ սրտեր Մեզ միացեք ամեն ազգեր Շնորհավոր ծնունդը Տեր Հիսուս Հնչեցնենք զանգեր տանձեզ բարի լուր Տեսեք կանչում Christuella, che sin de gerfi.
ura, el bere vom zemra jaktin karmir gynov, mi mets arpik nagare, tjokh vachere bolor zakat, iz nerkhevum kanoch gynov kanoch kanoch tiler aras, apa karmek matit narats, kanoch papuk tileri mej, mi mets el nagare, karmir gynov karmrov patats. Նայեք, նայեք, մի լավ նայեք դուք նկարին, ու կարոզեք, որ մեր խորուս, խորի խոր կատրանում, նկարված պահմի այս տեղարարման, կյանքի նշան արյան գույով ունազացված, այս ձուննահա, որտեր երեք սարն է ենքար, ու անկենքան արևի տակ շնչով արպած, կարաջ գույնով կենցանացեր շունչ արել, եղ ուր որ է ճակետ արում։ Ու ենց ճակետ մեր ապշար աչկի առաջ, մի նոր կյանքի աշխարքալու, հազար տեսակիր սևերով, հազար տեսակիր գույներով, հազար տեսակիր ծաներով, հազար տեսակիր խաղերով։ Նոր մեծնում դառնում եսպես ու շարունակ պտույց տալիս կյանքի ադին անմեկնելի, դա առաշքը զարմանալի ուրիշելին և անույն այդ հաշքի հարություն կան որնում է կարմիր զատիկ։ Զատիկ է, զատիկ է, նավակատիկ է, չամչե ատիկ է, կարմիր ձուտում, կարմիր օրդա։ Իշնակտոր է բարուջա, Քրիստոսի արուջա, զատիկան է կշելու, բարիլուր ավետելու։
պարտոներից մեկն է այն, հանի է նաև մեծ զատիկ, սուր զատիկ, անվանումներով։ Այո, մեզնու զատիկ բարը կործասում է տաբեր մասներով։ Զատիկ բարը նաև նշանակում է զատում առասում մեղքեր ակեր բասար ստարս տեպի ասոց։ Զատիկ նշանակում է ծմրան տխուր օրերի վերջը, կար նան գեղեցիկ օրերի պես սուր կյանքի նորացումը։ Շատ հավատալիքներ կան զատկի հետ կապված, օրինակ եթե զատկի առաջին օր անձև է գալիս, ուրեմն գարուն անձևոտ կլինի։ Իսկ միակ ոգի սող
7 հետուներով, իսկ ծախի տակից է մի կարմիր պղտեր են։ Սոս մի ասկ։ Ով պաղտեր, պաղտը քարել է նրա գրդի կգայի, իսկ պղտերն է բերա կգայի։ Ակ լատիս, չվանվիս, եկար մեր ջուր կաղվար երդիս։ Thank you.
մեզ արկին ավուտած և շապայակած մեզ պարկի շրջան։ Իսկ լավաշն արդեն թխել է։ Այո, թխել է։
Be my mom.
ահրել աշխատանք են անում, ամեն անգամ իրենք իրենց գերազանցում են, ամեն անգամ իրենք իրենց դրած պլան կան հաղթահարում են, անցնում են։ Դեր հայ, շնորհակալ եմ, որ մեզ հյուր եք եկել։ Ես ուզում եմ իհարկե լավագույն աղթանքները ճիշտ տեղին եւ Արսո կողմից ուղված մեզ կմաղթի Տեր Հայը հիմա, բայց ես ամենակարևորը բոլորիս մաղթում եմ խաղաղ երկինք։ Մի փոքր ցավալի օր է այսօր եւ ուրախ օր է, որ մենք ունենք նմանատիպ ադամաններ մեզ կողքին, կրթում ենք ամեն օր, բայց նաեւ ապրիլի 2-ը մեզ համար շատ ցավալի օր է։ Դա Աստված, որ մենակ նմանատիպ ուրախ նոտաներով ուրախ օրեր ունենանք թե ապրիլին ու թե մնացած 11 ամիսներին։ Խաղաղություն եմ աղթում բոլորիս, երկրին, զորություն եմ աղթում։ Շնորհակալ եմ Դիլանդիսյան հրավերի համար, սիրելի ծնողներ, ողջունում եմ ձեզ, ձեր զավակները, վստահ եմ, որ ինձանից ավելի լավ գիտեք, բայց ես իբրև քահանայր, վերստին հիշեցնեմ, որ ձեր զավակները շատ լուսավոր են, շատ, շատ, չափից դուրս, ինչու համար, որովհետև Աստծո լույսի զավակներն են։ Աստված մեզ զավակներ է տալիս մաքուր, Աստված մեզ զավակներ է տալիս ջինջ, եւ եթե Աստված մի արած է իրենց մաքրությունից, իրենց անաղանդությունից շեղվում են, ապա շեղվում են մեր պատճառով։ Ինչու համար, որովհետեւ մենք ենք այդպես իրենց դաստիարակում։ Հանդեսի հետ կապված ես որևէ, եթե մի փոքր կոպիտ ձևակերպեմ, դիտողություն չունեմ, ինձ համար ամեն բան շատ լավ է, շատ հագեցած, շատ հայեցի ու շատ քրիստոնեական։ Հա, ինչու համար, որովհետև իրենց մանկական շուրթերից լսել Վերստին Զատկի խորհուրդը ինձ համար եւս որոշակի ժամանակահատված մանկանալ է, հա, ամբողջ հանդեսի ընթացքին ժպիտը իմ երեսից չկորավ, ինչու համար, որովհետև Վերստին ես իմ մանկությունն եմ գնում, Վերստին ես փոքրիկների մեջ, զավակների մեջ, մեր լուսավոր երեխաների մեջ տեսնում եմ նորից Աստծո ներկայությունը։ Որևէ կեր չենք կարող թերագնահատել դաստիարակների կատարած աշխատանքը, վստահաբար շատ մեծ գովասանքի ու նույնիսկ պատվոգրի են արժանի, որովհետև իրականում սա ահռելի մեծ աշխատանք է։ Յուրաքանչյուր ունեք մեկական զավակ էստեղ, պատկերացրեք ձեր ամբողջ օրը, որքան հարցեր են տալիս, որքան են չարաճճություն անում, եւ նույնիսկ ձեր նյարդերը կարող են չերկել, պատկերացրեք մեկ դաստիարակ եւ այսքան երեխա, տարբեր ընտանիքներից, տարբեր դաստիարակությունների մեջ գտնվող երեխաներ։ Ես շնորհակալություն եմ հայտնում դաստիարակին, ապրեք փառավոր լինեք, շնորհակալ եմ Վերստի, տիկնավություն ձեզ, նույնպես շնորհակալություն, սիրելի ծնողներ, Վերստի, շնորհակալություն ձեզ, նման լույս զավակներ ունենալու, դաստիարակելու։ Սուց մեղթում եւ լույսեր են վառվում, սեղան ենք պատրաստում, ձավերը կարվացնելով, երազանքներ պահելով, կարմիր գինին ենք խմում բոլորով։ Հիսուսը հարություն արա եւ այս օրը տոն դարձավ, օրնյալ է հարությունը Քրիստոսի ձեզ եւ մեզ Ծավետիս, Հիսուսը հարություն արա, եվ այս օրը տոն դարձավ, օրնյան է հարությունը Քրիստոսի, ձեզ եվ մեզ ծավետիս, ճամիչով ու ջերով բնավ ենք պատրաստում, իշխանով կողակով սեղան ենք զարդարում, ձավերը կրվացնելով, երազանքներ պահելով, կարմիր գինին ենք խմում բոլորով։ Հիսուսը հարություն արա, եվ այս օրը տոն դարձավ, օրնյալ է հարությունը Քրիստոսի, ձեզ եւ մեզ ծավ է տիս, Հիսուսը հարություն արա, այս օրը տոն դարձավ, օրնյալ է հարությունը Քրիստոսի,
ծավետին։